Մամանորին Նախաշեմին առած սեղաններով 100 ծնդամ թերքներում կարող են լինել այնպիսի մթերքներ, որոնք իրապես վտանգ են ներկայացնում մարդու կյանքի եւ առողջության համար։ Վտանգավոր ծնդամթերքը դա այն ծնդամթերքն է, որը պիտանի չէ մարդու կողմից սպառման համար եւ ըստ իր նշանակության պահվելու, պատրաստվելու, օգտագործվելու, մատուցվելու եւ սպառվելու դեպքում վնասակար է մարդու կյանքի եւ առողջության համար։ Վտանգավոր ծնդամթերք ծնդամթերքի հետ շփվող վտանգավոր նյութեր եւ վտանգավոր ծնդային հավելումներ տնօրինողը, դրա վտանգավոր լինելու կամ վտանգավոր լինելու վերաբերյալ հիմնավոր կասկած ունենալու դեպքում կամ այդ մասին տեղեկացվելուց հետո պարտավոր է անհապաղ սկսել հետկանչման գործընթաց, ձեռնարկելով հետևյալ քայլերը։ Առաջին՝ տվյալ խմբականակի սննդամթերքը, սննդամթերքի հետ շփվող նյութերը եւ սննդային հավելումները ենթարկել առանձին հաշվառման ու պահման։ Երկրորդ՝ այդ մասին տեղեկացնել սննդամթերքի, սննդամթերքի հետ շփվող նյութերի եւ սննդային հավելումների մատակարարին, ձեռքբերողին եւ լիազոր մարմնին։ Եթե վտանգավոր սննդամթերքը, սննդամթերքի հետ շփվող վտանգավոր նյութերը եւ վտանգավոր սննդային հավելումներն իրացվել են սպառողին, ապա վաճառողը պարտավոր է հետ վերցնել այդ սննդամթերքը, սննդամթերքի հետ շփվող նյութերը եւ սննդային հավելումները եւ սպառողների իրավունքների պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված կարգով բավարարել սպառողների պահանջները։